Բարև ձեզ, Նյուզ.am-ի եթերում Talk Time-ն է։ Այսօր մեր տաղավարում է լրագրող մեդիա փորձագետ Նաիրի Հոխիկյանը։ Շնորհակալություն Նաիրի մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ 3 տարածվեց ձեր հայտնի հայտարարությունը, որը բավականին շատ քննարկումների առիթ է տվել ձեր եւ Նիկոլ Փաշինյանի խոսակցությունը։ Ուզում եմ նախ ասեք, նաև քննադատությունը հնչում այդ առումով, որ ինչու ժամանակին այս մասին չեք բացահայտել, ինչու չեք ասել, եթե կարող էր այդ ժամանակին իր նպատակին ծառայել եւ հիմա օրինակ հետ հայաց այս ամենը դիտարկելը ոչ մի օգուտ չի տա Արցախին եւ ընդհանրապես իրավիճակին։ Նախ ընդհանրապես երբեք չի կարելի ասել ուշ է, երբեք ոչ մի բանի համար ուշ չէ։ Մանավանդ որ մենք դեռևս ամբողջությամբ չենք կորցրել Արցախը։ Իսկ թե հարցին ինչու նախկինում չէ եւ հիմա, իսկ ով է ասում որ նախկինում չեմ խոսել այդ մասին։ Պարզապես սովորական մի օրինակ 2 տարի առաջ, մինչեւ պատերազմը, ես ունեի օրական մոտավորապես 50-ից 55,000-անոց լսարան։ Ինձ այդքան մարդ էր հետևում, այսօր գրեթե 200,000։ Պարզ է, չէ՞, որ մի բան, երբ ասում ես փոքր թվով մարդիկ են քեզ լսում, այլ բանը, երբ որ մեծ թվով։ Այսօր իմ հրապարակումները շատ լրատվամիջոցների եւ անձանց են հետաքրքրում, որովհետեւ շատ բաներ ասում եմ, շատերի համար տրենդ է եւ հետաքրքրվում են, առաջին պլան են մղում, հասարակությունը տեղեկանում է։ Նախկինում շատ չէր հետաքրքրում, որովհետև ներքին քաղաքականության մասին չէի խոսում, իմ ուշադրության կենտրոնում Թուրքիան էր, Ադրբեջանն էր, Հայաստանի ներքին կյանքը չէր, հետևաբար առանձնապես հետաքրքիր չէի լրատվամիջոցների համար։ Սա է հիմնական պատճառը, թե ինչու չեմ խոսել, խոսել եմ։ Խոսել եմ ոչ միայն առօրյա շփումներում, այլև խոսել եմ շատ պաշտոնյաների հետ, շատ հասարակական քաղաքական գործիչների հետ, շատ քննարկումների, տարբեր տեղերում հրավիրում են բանախոսությունների, դասախոսությունների, շատ տեղերում դա հրապարակել եմ, խոսել եմ, բայց ով է ուշադրություն դարձրել մինչև պատերազմը։ Պատերազմից ընդամենը 1 ամիս առաջ, ամիս կես առաջ ես հստակ փաստերով հրապարակումներ էի անում, որ Աշնանը, Ադրբեջանը հարձակվելու է Արցախի վրա, շեշտը դնելով Քարվաճառի ջրհավաք ավազանի վրա։ Գիտեք ինչ մեղադրանքներ էին հնչեցվում իմ հասցեին, եւ հանրային մակարդակով, եւ կառավարական իշխանությունների խոսափողներն էին մեղադրում, թե դու խոճապ ես տարածում, ահա մենք Տավուշում փառահեղ հաղթանակ տարանք Ադրբեջանի նկատմամբ, հուլիսի 13-ի այդ բախումները նկատի ունեն, իսկ դու ասում ես Ադրբեջանը շուտով հարձակվելու է եւ մեզ տանելու է դեպի կապիտուլյացիա։ Փաստորեն դու Նիկոլ Փաշինյանի այսպես գաղափարական տեսանկյունն ես բացահայտել այս քո երկխոսությունը ներկայացնելով, այսինքն հանրությանը ծանոթ չի այս կողմից Նիկոլ Փաշինյանը, փորձել ես ցույց տալ, թե իրականում ինքը հենց ի սկզբան է Արցախը հանձնելու ծրագիր ունի։ Ախր հասարակությունը կարդում է Նիկոլ Փաշինյանի գիրքը, չէ՞, եթե չեմ սխալվում, երկրի հակառակ կողմը, այնտեղ սևով սպիտակի վրա գրված է, որ մենք պիտի Արցախի տարածքները հանձնենք, ինքը իր կինը, չէ՞, հիշում եք, բազմաթիվ մեջբերումներ կան, բայց այդ հասարակության համար հանկարծ ակնկալ է, որ ես եմ ասում։ Ինչ տարբերություն, չէ՞, որ այդ գրքի հեղինակը նույն Նիկոլ Փաշինյանն է։ Կամ այդ հասարակությունը սիրում է ծափահարություններ, սիրում է սկանդալներ, տեսնել բեմադրություններ։ Հիմա հասարակության համար այս ամենը բեմականացում է, որտեղ ինքը կարող է մեղավորներ, դավաճաններ, հերոսներ փնտրել, գտնել, ծափահարել կամ քարկոծել եւ վաղը կմոռանա։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այն մարդիկ, ովքեր հիմա ասում են, բայց ինչու երեք չէիք ասում, այդ մարդիկ վաղը մի նոր ինֆորմացիոն առիթ կգտնեն եւ կմոռանան այս մասին։ Ես ամիսներ շարունակ հիմա, հենց հիմա Գարնանը կամ հունվար ամսին ասում էի, որ մայիս-հունիսին Ադրբեջանը փորձելու է Սյունիքի մարզի ամենանեղ հատվածը, ամենանեղ հատվածը Սիսիանի հատվածում կփորձի առաջ գալ եւ հարմար դիրքավորվել, ինձ ասում էին, էլի սկսվեց խոճապը։ Մայիսի 12-ին մտավ։ Բա ինչու չեն ասում նախկինում դու զգուշացնում էիր։ Կամ Արբանյակի թեմայով ես տարիներ շարունակ Արբանյակի համար կռիվ էի տալիս։ Ի վերջո հասա նրան, որ Հայաստանը պետական մակարդակով կապի նախարարությունում ստեղծեց այդ վարչությունը։ Մինչև 2017 թվականը Հայաստանը ձեռք բերեց գեոլոկացիոն դիրք տիեզերքում,
ձեր միացավ միջազգային տիեզերական պայմանագրին։ Չեմ ասում իմ շնորհքներ։ Դա մեր մասնագետների շնորհքներ, դա ԿԱՊԻ նախարարության համապատասխան մասնագետների շնորհքներ, բայց ես 2011-12 թվականներին կռիվ էի տալիս դրա համար, որ կառավարությունը գնար դրան։ Գնաց դրան եւ կառավարության մասնագետները, պաշտոնյաները ի վերջո մի քանի 5-6 տարվա ընթացքում հասան դրան։ Բայց 2018 թվականին, երբ որ Հայաստանում այսպես կոչված հեղափոխությունից հետո չեղարկեցին Արբանյակի ծրագիրը, այն փուլում, երբ որ ֆրանսիական Եվտելսատ ընկերությունը արդեն պատրաստվում էր ստեղծել հայկական Արբանյակ, Արմսաթը, եւ Հայաստանը չեղարկեց այդ ծրագիրը, խնդրեմ, մտեք համացանցում, տեսեք, թե քանի անգամ եմ խոսել այդ մասին, ընդհուպ հանրային հեռուստատեսության եթերում եմ խոսել այդ մասին։ Բայց ով էր այդ ժամանակ ուշադրություն դարձնում, ինչ որ մի լրագրողի, ինչ որ մի հրապարակմանը, դե լրագրող, հա, մի բանա ասում է։ Այն ժամանակ 2000 պատերազմից ընդամենը 1.5 ամիս, 1 ամիս առաջ, օգոստոսի 26-ին, ուղիղ 1 ամիս առաջ, այն ժամանակվա բարձր տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանին ուղիղ եթերում այդ հարցը բարձրացրի, որ վաղը մենք պատերազմի առաջ են կանգնելու, ինչ եղավ Արբանյակը, մարդը ինձ ասաց, դա մեզ պետք չէ Արբանյակը։ Նայի, դա չիմացության հետևանք է, թե դիտավորության, ըստ քեզ։ Ես վստահ եմ, որ Արցախի պատերազմի հարցում եղել է գործարք։ Միանշանակ գործարք եղել է, որովհետև չէր կարող այսքան չիմացություն լինել։ Ի վերջո ես մասնակից եմ եղել այդ խոսակցությանը 19 թվականի մայիսի 11-ի խոսակցությանը, որտեղ մարդը իմ ներկայությամբ ասել է, որ այն ինչ որ ես հրապարակեցի։ Մարդը իմ ներկայ, ճիշտ է, Վլադիմիր Կարապետյանն անձամբ ինձ չի ասել, ես մասնակից չեմ եղել Կարապետյանի եւ Լապշինի խոսակցությանը, բայց ես ինչ որ բառեր եմ լսել, որտեղ այդ պահին ես Նիկոլ Փաշինյանի հետ էի զրուցում։ Եթե ես սուտ եմ ասում, խնդրեմ թող վարչապետը հրապարակային ասի, որ ես սուտ եմ ասում, որ մենք խոսակցություն չենք ունեցել։ Թող ասի, որ ես իրեն չեմ դիմել տնտեսական ներդրումների հարցում։ Թող ասի, որ այդ օրը, այդ պահին, երբ որ Լապշինը եւ Վլադիմիր Կարապետյանը զրուցում էին, այդ պահին, երբ որ մի մետր ու կես այն կողմ Լապշինն ու Վլադիմիր Կարապետյանն էին զրուցում, թող խնդրեմ Նիկոլ Փաշինյանը հերքի, որ ես իրեն դիմել եմ, խնդրել եմ, մի խանգարիր, որ այդ տնտեսական ներդրումները Հայաստան մտնեն։ Թող հերքի, որ ես իրեն ասել եմ, մեզ օդուջերի պես պետք է այդ Արբանյակը, մի խանգարիր, խնդրում եմ, ու նա ասել է, հերիք չի այդ խաղալիքի մասին խոսես, ինչ խաղալիքի մասին է խոսք, խաղալիքը Արբանյակն էր, դա մեզ պետք չի։ Երբ որ ես իրեն ներկայացնում էի փաստերով, որ այդ Արբանյակը պետք է, որ վաղվա պատերազմում մենք կարողանանք հակաօդային պաշտպանության արդյունավետ իրագործում անել, որ մեր ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցները կարողանան ավելի արդյունավետ գործել, նա չէր հասկանում ինչի մասին է խոսքը։ Ես իրեն ասում էի, հասկանում եք, որ Արբանյակը 35,000 մետր վերևում է, իսկ օրինակ Թշնամու ԱԹՍ-ն 6-7-8,000 կիլոմետր, թեպետ այն ժամանակ 19 թվին դեռ Բայրակթար չկար։ Երբ իրեն ասում էի, ասում էր, հետո ինչ, ասում էի, գիտեք, որ պատերազմ է լինելու, ասում է, հա, հետո, ասում եմ, գիտեք, որ մեզ Արբանյակ է պետք, ասում է, չէ, այդ պատերազմում մեզ Արբանյակ պետք չի։ Եթե ես սուտ եմ ասում, խնդրեմ, թող վարչապետը ասի, որ սուտ եմ ասում։ Փոխարենն է Լապշինն է հերքել այսօր որպես ՎԿ լինելով այդ խոսակցությանը, ինչպես կարելի է։ Գիտեք, Լապշինը, ես իմ ու Լապշինի ճանապարհները նույն ուղով սկսեցին գնալ այն օրից, 2016 թվականի դեկտեմբերի 15-ից, երբ Բելարուսում նրան ձերբակալեցին։ Եվ Հայաստանից Լապշինի գործերով զբաղվել է նախ Արա Զոհրաբյանը, փաստաբանների պալատի նախագահը, ով ամեն ինչ արեց, որպեսի նրա իրավական հարցերով արդյունավետ զբաղվող լինի Բելարուսում։ Իսկ ես տեղեկատվական գրոհ էի կազմակերպում Ադրբեջանի դեմ, Բելարուսի դեմ, որպեսի Լապշինի մասին համայն աշխարհը խոսի։ Հետո մենք իհարկե ընտանիքներով ենք շփվել, ես շատ հարգում եմ Լապշինի ընտանիքին, պատերազմից առաջ ենք մենք բազմիցս խոսել։ Նույն մայիսի 11-ին Լապշինի հետ իմ մեքենայով ենք վերադարձել Գավառից, եւ իմ մեքենայի մեջ իմ կողքին նստած է Լապշինն ասել այդ տողերը։ Հիմա նա ասում է, ճիշտ է, ինձ գոնե շնորհակալություն, որ չի վիրավորում, բայց ասում է, որ չի եղել այդպիսի բան, որ այդպիսի խոսակցություն չի եղել, այլ խոսակցություն է եղել, կարծեմ ասում է, ես ով եմ, որ պիտի ինձ հետ խոսեին։ Լավ, բայց եթե ես խիղճս կորցնեմ եւ մեր խոսակցությունը նաեւ գրավոր նամակներով ես հրապարակեմ,
մոռանան, որ մենք ընկերներ ենք։ Ես ամիսներ շարունակ պատերազմից հետո ամիսներ շարունակ Լավշինին խնդրում էի, ասում էի, «Արի միասին հրաπαրակենք, արի միասին խոսենք ինչ է եղել»։ Մարդը ասում էր, «Չէ, ես վախենում եմ»։ Մարդը վախենում էր։ Ես հիմա չեմ կարող կոնկրետ անուններ տալ, թե ումից էր վախենում, ում հետ է հանդիպել Հայաստանում, իշխանության, որ հովանավորների հետ է հանդիպել, ես չգիտեմ, հետևաբար ոչինչ չեմ ասի, բայց ես շարունակում եմ հարգել Լավշինին այն բանի համար, ինչ արել է Հայաստանի համար, բայց գիտեք, հիմա Լավշինը հերքում է մի բան, որի ապացույցները իմ ձեռքի տակ են։ Լավ, նորից եմ ասում, ես խիղճս կորցնեմ եւ հրապարակեմ իր նամակները։ Ի դրան ինչպես է պատասխանելու։ Լավ, դու պաստորեն պետության առաջի դեմքին, վարչապետին որոշակի, այսպես ասենք, մեղադրանքներ ես ներկայացրել, արդյոք իրավական որևէ գործընթաց կարող է հետևել դրան, կամ արդյոք անձապատրաստում ես նույնը նաև իրավապահ մարմիններին ասել, եւ ընդհանրապես, քանի որ նաև Լավշինի վախենալու մասին խոսեցի, վտանգ կամ մտահոգություն ունես, որ քեզ կարող է նաև ինչ-որ ձևով սպառնալ կամ հետապնդել, հիմա մեզ մոտ հետապնդելը քան լավ սովորություն է դարձել։ Տեսեք, պատերազմի ժամանակ թեպետ ես առաջնագծում չեմ կռվել, բայց մեր ջոկատը պատերազմի ժամանակ թիկունքային ապահովման հարցերով էր զբաղվում, ես պատերազմին չեմ մասնակցել որպես լրագրող, մասնակցել եմ որպես կամավոր։ Եվ ես տեսել եմ նաև հարցակում մեր ջոկատի վրա, բազմիցս ընկել եմ թշնամու հարցակման տակ, ես վերադարձել եմ դրանից։ Հիմա եթե Հայաստանում պիտի իմ հայրենակիցները ինձ հարցակման ենթարկեն, ինչ ունեմ վախենալու։ Մեկ, երկրորդ, ես ոչ ոքի չեմ մեղադրել։ Ես չեմ ասել, այսինչ մարդը դավաճան է, դուք չեք տեսնի իմ հրապարակումներում մեկ տող անգամ, որտեղ ես մեկին պիտակումներ, որակումներ եմ տալիս, ասում եմ, այս մեկը դավաճան է, այն մեկը այսպես է, այն մեկը այնպես է։ Ես ասում եմ, Լավշինն ասաց այսպես, ես ասում եմ, ես լսեցի սա, ես ասում եմ, որ այս մարդի ինձ հետ խոսակցության ժամանակ ասաց սա։ Եթե իրավապահ մարմինները կհամարեն այդտեղ կոնկրետ իրավական խնդիր, խնդրեմ, թող զբաղվեմ։ Հիշում եք, եթե չեմ սխալվում, դեկտեմբեր ամսին էր, ես հրապարակում արեցի, որ ոմն Դանիել Յոյանիսյանի քույրը Արցախում լուսանկարներ էր անում, նկարահանումներ էր անում ռազմավարական օբյեկտների, եւ մեր ջոկատը այդ աղջկան մեկուսացրեց եւ հանձնեց ԱԱՑ-ին։ Իրավական գործընթաց կա դառնով։ Իրավական գործընթաց սկսվեց։ Մի քանի ամիս տևեց։ Հետո ես իհարկե ինքս էլ բացատրություն տվեցի, ասացի, որ 10-ից ավել վկաներ կան, կարող եք իրենց էլ հարցաքննել, եթե հարցաքննության կարիք կլինի։ Քրեական գործը մերժվեց, չհարուցվեց, եւ ես ստանում եմ պատասխան, որ ապացուցված ենք համարում, որ լուսանկարներ եղել են, բայց այդ աղջիկն ասում է, ինքը անզգուշություն է թույլ տվել, չի իմացել ինչ է արել, եւ գործը համարում են փակված, իմաց չունի գործ հարուցել։ Հիմա իրավապահ մարմիններն այդպես համարեցին նպատակը հարմար, ես իրավապահ չեմ, ես չեմ կարող, եւ այդ ժամանակ էլ ես այդ աղջկա մասին բառ անգամ չեմ ասել, դավաճան է, ագենտ է, այս է, այն է, ոչինչ չեմ ասել, որտեվ դա իմ ֆունկցիան չի։ Ես լրագրող եմ, մեկնաբան, փորձագետ եմ, մեդիա փորձագետ եմ, իմ խնդիրն է ինֆորմացիան վերցնել, մշակել եւ մատուցել հանրությանը փաստերով։ Չեք գտնի մեկ դեպք, երբ որ ես փաստերով չեմ խոսել, իսկ որտեղ որ, այո, 1-2 դեպք եղել է, որտեղ օրինակ Շուշիի հրավառության հետ կապված, երբ որ ես ինֆորմացիա ստացա, բայց հետո ինձ փորձեցին ապացուցել, որ չի եղել։ Խնդրեմ, ասցի կներեք, գուցե եւ սխալվել եմ, բայց խնդրեմ ցույց տվեք փաստեր հակառակի մասին։ Ցույց տվեք տվյալ դեպքում, եթե Լավշինի մասին է խոսքը, ես ունեմ ձայնագրություն, որտեղ մարդը իր ձայնով ինձ ասում է, հիշում ես, որ այսպես եղավ։ Խնդրեմ, թող ապացուցեմ, որ դա օրինակ Լավշինը չի, եթե Լավշինն ասում է ինքը չի, կամ եթե ասում են այդպիսի բան չի եղել, թող Լավշինին հարցնեմ, բայց ինչու ես ձայնագրությունն ուղարկել։ Հիմա կարող են ինձ հարց տալ, քեզ անձնական հաղորդագրություն է ուղարկել, հա, ձայնային հաղորդագրություն է ուղարկել, ինչու ես հրապարակում։ Ես բազմիցս նույն Լավշինին, իմ ընկերոջը, ասել եմ, մենք ընկերներ ենք, բայց իմ հայրենիքը, իմ պետականությունը ինձ համար ամեն ինչից վեր է, իմ հարազատ եղբայրն էլ լիներ, ես պիտի անեի դա։ Գուցե այսօր շատերը դա չհասկանան, բայց հետո սերունդները կհասկանան դա։
Շատերը կհասկանան։ Ես այն մարդկանց թվին չեմ պատկանում, որոնք ասում են, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, ասում է հայրենիքը պիտի զոհաբերվի զինվորին։ Ոչ, ես պիտի զոհաբերվեմ հայրենիքին։ Զինվորը պիտի զոհաբերվի, մարդը, դուք, մենք բոլորս։ Եթե մենք չենք զոհաբերվում, ինչի համար է հայրենիքը։ Եթե հայրենիքը պիտի մեզ զոհաբերվի, ինչի ենք ապրում Հայաստանում։ Իմիջիայդոց մեկ որակման հետ կապված Փաշինյանը քո նշածով ասել է քեզ անուղեղ հայրենասեր։ Ինչ ասել է անուղեղ հայրենասեր, անուղեղը ո՞րն է։ Դա 2006 թվականին էր, երբ որ մենք մի քննարկման էինք մասնակցում, որին ներկայ էին նաև ադրբեջանցիներ եւ թուրքեր։ Նուրսուներ էլ Թուրքիայից, Ադրբեջանից, Ավազ Հասանով, եթե չեմ սխալվում, Էլմիր կամ Էլնուր Միրզոյև, ի դեպ Էլմիրն ու Էլմիր, Էլնուրն էլ հիմա այսպես կոչված ընդդիմախոսների կողմից շահարկվում է, թե բա դու սուտ ես ասում, դու ասում ես Էլմիր, Էլնուր, այնինչ այդ մարդու անունը Էլմիր է, ասենք, հա, ասենք, թե սխալվել եմ անունը։ Եվ այդ քննարկման ժամանակ խաղաղարարություն անվան տակ, այսպիսի մի պահ եղավ, երբ որ ես պնդում էի, որ մենք չպիտի Արցախից գնանք լուրջ զոհողությունների, որովհետև Արցախը ընդհանուր հայոց պետականության անվտանգության երաշխավորն է։ Այո, մենք ենք Հայաստանի Հանրապետությունն է Արցախի երաշխավորը, բայց Արցախն էլ մեր ընդհանուր առմամբ մեր երաշխավորն է, փոխադարձ երաշխիքներ են։ Նույն մարդը, որ այն ժամանակ հայկական ժամանակ թերթի խմբագիրն էր, ինձ ասում էր, ինչ ես խոսում առանց հասկանալու, դու պիտի հասկանաս, որ Ղարաբաղը մեզ համար գլխացավանք է։ Այդ բարերը մինչև հիմա դաջված են ուղեղումս։ Ես հարց էի տալիս կներես, բայց երբ որ քո գլուխը ցավում է, դու գլուխը չես կտրում, չէ՞, դու գլխացավի դեղ ես խմում։ Եթե արցախյան հակամարտությունը մեզ համար գլխացավանք է, որի հետ համամիտ եմ, մենք չպիտի Արցախից ազատվենք, հակամարտությունից պիտի ազատվենք։ Իսկ հակամարտությունից ազատվելու համար կարևոր է ուժեղ բանակը, կարևոր է լավ դաշնակիցներ ունենալը, կարևոր են բազմաթիվ գործոններ, բայց ոչ, այսինքն դա նույն է, եթե Արցախի համար դու խնդիրներ ես ունենում, Արցախը տամ, գլխի համար գլխացավ ես ունենում, գլուխս կտրեմ, չէ, չի լինում այդպես։ Եվ դրա համար էր ասում, դու անուղեղ հայրենասեր ես։ Իսկ ասում եք, եթե դա անուղեղ հայրենասիրությունն է, ուրեմն կներես, դու էլ անհայրենիք ես։ Դա վերադառնանք անվտանգային խնդիրներին, արդեն 2 ամսից ավելի է Շնամին մեր հողում է։ Մենք կարծեք ընտելացել ենք այդ իրավիճակին, սովորական է դարձել մեզ համար։ Ինչ կարելի է ընդհանրապես սպասել այս իրավիճակում, երբ վերջին օրերին նաև փոխհարաբերություն եղավ Երազխում, նորից 2 գերի ունենք, ինչ է կատարվում Հայաստանի սահմաններին, ինչ կանխատեսումներ ունես, և քանի որ կանխատեսումներ իրականանալու հատկությունն են, ուզում եմ իմանալ, այլ ինչ գիտես նաև։ Իրականում կանխատեսում չեմ անում, ես այս ընդամենը ասում եմ այն, ինչի մասին գիտեմ, և այն, ինչը ես մասնագիտորեն կարողանում եմ հաշվարկել, այից բեկետ կամ ա գումարած բ, հա, և այլն, 1 գումարած 1 հավասար է 2, կանխատեսում չէ, ես վանգան չեմ։ Այսօր հենց այսօր մասնակցում էի Երազխում զոհված մեր հայրենակից տղայի հուղարկավորությանը, և ցավալի է իհարկե, երբ որ կորցնում ես հերթով, ամեն շաբաթ երրաբլուրում հուղարկավորություններ են։ Ես չեմ կարծում, թե լայնածավալ ռազմական գործողություններ այնուամենայնիվ առաջիկա 1-2 տարվա ընթացքում կլինի։ Հիմա Ադրբեջանը փորձում է հնարավորինս ճնշում գործադրել մեզ վրա, որպեսի այդ անիցիալ խաղաղության պայմանագիրը, որը խաղաղության պայմանագիր չի, դա պարտության պայմանագիր է, որը պիտի փորձի Ադրբեջանը ամենքեր, որ մենք ստորագրենք։ Եվ ցավալին այն է, որ Հայաստանի բարձրագույն իշխանությունը գնում է դրան։ Ինչու է գնում դրան, որովհետև այսպես ասած իր պոչը Ալիևի ձեռքի տակ է, Էրդողանի ձեռքի տակ է, որովհետև այդ գործարքները, այդ պայմանավորվածությունները, որ եղել են, դու կարող ես օրինակ վստահ լինել, որ օրինակ Ալիևի կամ Էրդողանի ձեռքի տակ ինչ-որ ձայնագրություններ չկան, նկարահանումներ չկան, կարող ես վստահ լինել, որ փաստաթղթեր չկան։ Ես վստահ չեմ, ես չեմ կարող ասել կան, բայց ես վստահ չեմ նաև, որ չկան։ Իսկ ինչու է Հայաստանի բարձրագույն իշխանությունը այդպես համառորեն լռում։ Ալիևը հայհոյում է, վիրավորում է, ամենավերջին արտահայտություններն է անում Հայաստանի հասցեին, իսկ Հայաստանի բարձրագույն իշխանությունը լռում է, ձկամպես լուռ է։ Ինչու։ Այդ մի քանի ամիս առաջ, մինչև պատերազմը, հիշում եք,
ինչ առյուծ էին կտրել, բայց հիմա ինչու են լռում։ Այսինքն կոմպրոմատներ ունի հակառակորդը։ Ես կարծում եմ, որ ունի, որովհետև հակառակ դեպքում Ադրբեջանը երբեք իրեն այդպես չէր պահի։ Գոնե այդպես հրապարակային չէր ասի, էլի Մեղրին մերն է, Սյունիքը պիտի վերցնենք, այս պիտի անենք, այն պիտի անենք։ Հրապարակային Ալիևը չէր նստի։ Ես օրինակ վիրավորվում եմ, երբ որ իմ թշնամի երկրի ղեկավարը, իմ երկրի ղեկավարի հասցեին, որին ես ընդունեմ, չընդունեմ, կարևոր չի, բայց ես վիրավորվում եմ, որ իմ երկրի ղեկավարի հասցեին այդպիսի վիրավորանքներ է հնչեցնում, ծիծաղում են, ծաղրում են, նոլ դու Փաշինյան։ Շուշիի մոտով անցնելիս ես մի քանի անգամ ադրբեջանցներին որոշակի արտահայտություն, խոսակցություն է եղել, եւ այսպես ասեմ, իմ երկրի տեսանկ, իմ երկրի անունից նրանց հասկացրել եմ, որ ձեզ լուրջ պահեք, ճիշտ պահեք, որտեւ այստեղ հայ կա կանգնած, որտեւ մենք ծնկի չենք եկել, բայց վիրավորվում եմ, որ իմ երկրի ղեկավարը ծնկի է եկել։ Իդեպ պատերազմից անմիջապես հետո տարածվեց տեղեկություններ, հայտնի ծրարի փոխանցումը ԱԱՑ ղեկավարների միջոցով, նախկին արդեն ԱԱՑ ղեկավարը չերկեց, որ այո, ծրար է փոխանցվել, եւ դրանից հետո գումարի մասին խոսակցություններ եղավ, կոմպրոմատներից մեկը հնարավոր է դա լինի։ Չեմ բացառում։ Իմ ձեռքին ծրար չի եղել, ես չեմ տեսել այդ ծրարը։ Եթե Արթուր Վանեցյանի ձեռքին եղել է, խնդրեմ, ընդդիմության մեջ է, թող խոսի։ Ինչու՞ չի խոսում։ Թող, եթե ինքը բացել կարդացել է, թող ասի, ես տեղյակ չեմ դրանից։ Ես խոսում եմ միայն այն մասին, ինչից հստակ տեղյակ եմ։ Իսկ ես հստակ տեղյակ եմ, որ փաստերն են խոսում այդ մասին, որ Շուշին հանձնելու համար հստակ գործողությունների հաջորդականություն է եղել։ Ես ավելի քան 2 ամիս ֆիլմ էի նկարում Արցախում։ Եվ ամեն մի փաստին ծանոթանալիս մի քարի տակ նստել լաց եմ եղել, պատկերացնելով թե ինչպես են գծել այդ ճանապարհը, այդ անիցիալ ճանապարհը, այն որ հիմա թուրքերն անվանում են հաղթանակի ճանապարհ։ Երբ որ Հադրութը ինչպես հանձնեցին, երբ որ Հադրութում 300 հոգանոց կամավորների ջոկատ ունենք, ասում են կամավորները թողեցին փախան, բայց եթե դուք այդ մարդկանց ոչ հրամանատարին տանում եք իրենց մոտից, իրենց ասում եք, որ ամեն ինչ ծախած է, դուք էստեղ գործ չունեք, բայց ինչ պիտի անեն։ Երբ որ Սերգեյ Շաքարյանին, որը 9-րդ կիլոմետր տարածքին ծանոթները լավ գիտեն դա ինչ է, Հադրութ-Ֆիզուլի հատվածի մոտակայքում է, երբ որ այնտեղ գնդապետ Սերգեյ Շաքարյանը ուղղակի ոչնչացնում էր թշնամական զորքերին, 100-ից ավելի տանկեր ոչնչացնում, 2000-ից ավել զինվոր էր ոչնչացնում, հանում եք ամենակարևոր պահին, այդտեղից տեղափոխում եք ուրիշ տեղ, եւ նույն գնդապետ Սերգեյ Շաքարյանը սկսում էր արդեն շատ կոպիտ արտահայտվել ձեր մասին, հասկանալով թե ինչ եք անում։ Պարզ է, չէ՞, որ Հադրութը հանձնելուց օրեր անց Սերգեյ Շաքարյանը տարօրինակ հանգամանքներում Արցախի 3 առանցքային հրամանատարներ, գնդապետ Սերգեյ Շաքարյանը, Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ Արթուր Սարգսյանը եւ Մհերը, ազգանունը ուղղակի լավ չեմ հիշում, այս 3-ով զոհվեցին մեկ տեղում, շատ տարօրինակ հանգամանքներում։ Հիմա չեմ ասի, ինչ որ կոնկրետ մեկին չեմ մեղադրի, բայց այդպես ոնց եղավ, որից հետո Ադրբեջանը հարցակվում էր ճարտարի վրա Հադրութից հետո, որտեղ մանախն էր Արթուր Այվազյանը, որ հիմա կալանավորված է։ Մանախն ինքն է ասում ինձ հրահանգ էր տրվում դուրս գալ ճարտարից, հանձնել թշնամուն։ Ասում ես չէի հանձնում, ինձ սպառնում էին, որ պիտի հանձնես։ Հիմա եթե մանախը ողջ դուրս գա կալանավայրից, գուցե ինքը մանրամասներ պատմի, ես չեմ տիրապետում այդ մանրամասներին, բայց ին ֆիլմի նկարահանման ժամանակ մարդը ասում էր, նկարահանած կա, այլ նույն թաղավարդում, թաղավարդը ամենաառանցքային կետն էր, որտեղից ադրբեջանցները կարողացան օրերի ընթացքում հասնել Շուշի։ Ախր գիտեք, փաստեր են, որ անհերքելի փաստեր են, ուղղակի ենթադրություններ չեն, այդպես չի լինում։ Երբ որ նայում ես հերթականությունը, բերում դու սկսում ես հանգել կոնկրետ եզրակացության։ Բայց ես կրկնում եմ, ես լրագրող, կինովավերագրող, հեռուստամեկնաբան եմ, ես չեմ կարող ասել X մարդը կոնկրետ հանցագործ է։ Գուցե այդ գործարքը ուրիշ մարդ է կնքել։ Խնդրեմ, իրավապահ մարմինների գործն է։ Հիմա Արցախից կարծեք թե այդ փաստերը մենք թողնում ենք, չենք զբաղվում, դե օրվա իշխանությունը հետամուտ չի տամային, բայց նաև կա արդեն Հայաստանի անվտանգության խնդիրը, Սյունիքը։
Ինչ է կատարվելու Սյունիքում, ինչու՞ չէ նաև Վարդենիսում, որ արդեն թշնամին եկել է այդքան հատվածում։ Ընդհանրապես ինչ վտանգներ կան Սյունիքի միջանցքի հետ կապված խնդիրը, ինչ է սպասում Սյունիքին։ Տեսեք, Վարդենիսը պատահական չէ, որ այնտեղ է։ Վարդենիսից մի փոքր այն կողմ կա ալ լճեր։ Օրինակ, երբ որ այդ մեղադրողներն ասում են, էլի ինչու նախկինում չէիր խոսում։ 2004 թվականից Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն է խոսում։ 2013 թվականից ես եմ խոսում, միացել եմ նրան։ Այսինքն ջրային ռեսուրսների հետ կապված խնդիրները։ Այո, այո, ջրային ռեսուրսները։ Այս պահին երևի ամենառաշնայինը թշնամու համար։ Մեզ համար եւս։ Չէ, տիրանալու հարցում։ Ինքը տիրացել է, մենք առանց մեկ փամփուշտի հանձնել ենք այդ տարածքը իրեն։ Այն դեպքում, երբ որ միջազգային իրավունքի տեսանկյունից դա մերն է, Հայաստանի Հանրապետությանն է։ Տարիներ շարունակ խոսում էի այդ մասին, որ պետք է դա մտնի Հայաստանի Հանրապետության կազմի մեջ, որ վաղը հնարավոր բոլոր բանակցություններում այդ խնդիրը չլինի։ Ծիծաղում էին պաշտոնյաներն, ասում են, ինչ ես խոսում, կարող է այդպիսի բան լինի, որ Արցախը հանձնենք թշնամին։ Բա ո՞նց հանձնեցին։ Հիմա թշնամին լավ գիտի, որ այստեղ լուրջ խնդիր կա այդ տարածքների հետ կապված ջրային ռեսուրսների, և մեզ համար եւս դա առանցքային խնդիր է։ Եվ ինքը այստեղ փորձում են, որ 5 քայլ առաջ է գալիս, որ եթե 3 քայլ առաջ գնա, այնուամենայնիվ այդ ջրային ռեսուրսներն իրեն մնան վերջնական։ Ինչ վերաբերում է Սյունիքի մարզին, այստեղ տեսեք, ամենանեղ հատվածն է։ Ես այս տարվա գարնանից, նույնիսկ ավելի վաղ, փետրվարից, քանի անգամ հրապարակել եմ, որ թշնամու Թիրախում Հայաստանի ամենանեղ հատվածն է Սիսիանի մոտակայքում, 26 կիլոմետր է ընդամենը, մի ծայրից մյուս ծայրը։ Սովորական միջին հեռահարության գրադը, որը 40 կիլոմետր է գցում, հանգիստ կարող են երկու կողմում կանգնացնել և ուղակի ոչնչացնեն այդ ճանապարհը։ Հիմա ինձ կասեն, թշնամուն դու գաղափար ես տալիս, թե թշնամին հավիճուտ է, էլի ոչ մի բան չգիտի։ Քանի անգամ խոսել եմ այդ մասին, հիմա էլ եմ ասում, թշնամին մի կողմից մեծ Իշխանասարի մոտ է կանգնած, Սև լիճը իր համար ռազմավարական նշանակություն ունի։ Այդտեղից վերահսկում է հսկողության Թիրախի տակ է պահում Սիսիան Գորիս ավտոճանապարհը, միջազգային ավտոճանապարհ է։ Թիրախի տակ է պահում Սիսիանի ռուսական ռազմաբազան, Սիսիանի օթանավակայանում տեղակայված ռուսական ռազմաբազան։ Թիրախի տակ է պահում Սիսիանը, Թիրախի տակ է պահում Գորիսը եւ ընդհանրապես Արցախ տանող ճանապարհը։ Հիմա վաղը, որ Ադրբեջանը Արցախում պատերազմ հրահրեց, իմ տեղեկություններով ամենաուշը 24 թվականի հոկտեմբերին, որ պատերազմ հրահրեց, ինչպես ես դու Արցախին զորք մատակարարելու։ Չէ՞ որ Սև լճում կանգնած թշնամին քո զորք, քո ավտոշարասյուներին խփելու է անընդհատ։ Ես այդ մասին էի խոսում։ Եվ օրինակ պատգամավոր ոմն Արմեն Խաչատրյան, որ հենց Սյունիքի մարզից է, ինձ ասում էր, դու պիտի ներողություն խնդրես, Սև լիճը մերն է, որ ասում է Սև լիճը էլ մեր ձեռքում չի, որ փող վարչապետ Տիգրան Ավինյանը իբր չի գնացել այնտեղ։ Մայիսի 15-ից մինչև այսօր 2 ամիս արդեն անցել է։ Խնդրեմ, ինձ ուղեկցեք, տարեք Սև լճի մոտ, հույս տվեք, որ Սև լիճը մեր հսկողության տակ է, ես հրապարակային ներողություն խնդրեմ հենց Սև լճի մոտից, ասեմ, որ ես սխալ եմ արել։ Բա ինչ, ուր են այդ Արմեն Խաչատրյանները։ Միայն իրենք կարող են այդպես բարձրագոչ խոսել ու կորել։ Ես չկա, ես չեմ կորել, ես էստեղ եմ։ Եթե այդքան իրենք անկեղծ ազնիվ են խոսում, թող գան, թող գան, ասում էին մեքենա կտրամադրենք, բա ինչու չտրամադրեցին այդ մեքենան։ Պետք չի իրենց մեքենան, ես իմ մեքենայով գնում եմ։ Գնում եմ Գորիս, չեմ գտնում, զանգում եմ, չկա, նամակ եմ գրում հրապարակային, ասում եմ, խնդրեմ ուղեկցեք ինձ այնտեղ, Գորիսում եմ։ Չեն ուղեկցում, ավելին արգելում են գնալ այնտեղ։ Ինչու՞։ Եթե Սև լիճը մեր հսկողության տակ է, այդ ռազմավարական կարևոր հատվածը։ Հիմա թշնամու խնդիրն է մեծ Իշխանասարը։ Դա ապագայի, ի տարբերություն մեզ թշնամին, մի քանի քայլ առաջ է նայում։ Մենք չենք նայում։ Մի քանի պատճառ ունի։ Էլ ինչ ունեք տեղեկություններ կամ այնպիսի բաներ, որը հանրության անծանոթ իշխանության մասին, եւ պատրաստվում եք արդյոք հրապարակել, խոսակցություն, չգիտեմ, տեղեկություն։ Գիտեք, ես չեմ սիրում, ես ընդհանրապես կյանքումս երբեք այսպես սպառնալիքներով կամ նման բաներով չեմ խոսել։ Ես միշտ եմ ասել, որ իմ ձեռքի տակ բազմաթիվ ապացույցներ կան։
İm ձերքի տակ կան բազմաթիվ տեսագրություններ, որոնք հերթով ես հրապարակում եմ, բայց այդ տեսագրությունները այնպես չի որ այդ տեսագրությունները մարդիկ են, ովքեր մասնակից են եղել ինչ-որ խոսակցությունների, ինչ-որ գործողությունների եւ հիմա խոսում են։ Ինձ վստահելով, ինձ մոտ խոսում են այդ մասին, որտեղ գիտեմ, որ ես ունեմ մեծ լսարան։ Ժամանակին այս իշխանության դոնորներից մեկը, օլիգարխին մի քանի ամիս առաջ ասում էր, դու մեծ լսարան ունես, մենք շուտով ընտրության ենք գնալու։ Արի բան արա, էլի, արի, արի մեզ հետ աշխատիր, լավ կլինի քեզ համար։ Խաչատուրսյան։ Երբ որ ես չեմ ուզում անուններ տալ, երբ որ ես ասացի, որ գիտեք, ես ունեմ հայրենիք եւ ես չեմ աշխատում ոչ մեկի համար, ոչ ընդդիմության համար, ոչ իշխանության համար, չեմ աշխատում ոչ։ Ես իմ հայրենիքի, եթե ես ինչ-որ մեկին ծառայում եմ, իմ ժողովրդին եւ իմ մասնագիտությանն ու իմ հայրենիքին եմ ծառայում։ Գիտեք, հիմա ես չգիտեմ, չեմ ուզում ասել, որ ձերքիս տակ սականականակա, անընդհատ իմ ձերքի տակ ինֆորմացիա է հայտնվում, որովհետև ունեմ մեծ լսարան եւ մարդիկ ուզում են այդ մեծ, նույն ձեր օրինակ News AM-ին չի հայտնվում տարբեր ինֆորմացիա, տարբեր մարդկանց կողմից, որովհետև ձեր միջոցով ավելի հեշտ է լայն լսարանին ինֆորմացիան հասու դարձնել։ Նույնն էլ իմ դեպքում, ուղղակի դուք լրատվամիջոց եք, ես անհատ եմ։ Եթե վաղ ինչ-որ նոր բաներ ձերքումս կհայտնվեն, իհարկե կհրապարակեմ եւ մեկ վարկյան չեմ մտածի։ Հիմա կարող եք հարց տալ, բայց ինչու Լապշինի դեպքում այդպես սպասեցիք։ Բազմիցս ամիսներ շարունակ Լապշինին խնդրել եմ, որ միասին հրապարակենք։ Նաեւ խնդրել եմ, որ թույլ տա, որ հրապարակեմ։ Թույլ չէր տալիս մարդը։ Բայց գալիս է մի պա, երբ որ ասում ես, գիտես ինչ, հայրենիքը ավելի կարևոր է, քան ընկերությունը։ Շնորհակալ եմ, Նայրի։ Ես եմ շնորհակալ։ Մեր տաղավարում է լրագրող մեդիա փորձագետ Նայրի Հոխիկյանը։ Կհանդիպենք։